Համեցեք։ Հարգելի ներկաներ, մեր այսօրվա առաջին հանդիպումը Նորք Մարաշի քաղաքացիական պայմանագիր կուսակցության Նորք Մարաշի նախընտրական շտաբում է եւ ես այստեղ էլ ուզում եմ մեր բոլոր ակտիվիստներին, համախոհներին շնորհակալություն հայտնել, որ այս դժվար ժամանակահատվածում կանգուն եք մնացել, ամուր եք մնացել եւ սա շատ կարեւոր է, հենց դա է մեզ ուժ տվել, որովհետեւ ճիշտ է մենք շատ վաղուց չենք հանդիպել կամ գուցե շատերը ընդհանրապես չենք հանդիպել, բայց ձեր ամրությունը եւ հաստատակամությունը մենք զգացել ենք, ես ինքս զգացել եմ եւ այսօր շատերն են հարց տալիս, որ ոչ մի տրամաբանության մեջ չէր մտնում, որ այն ցավալի իրադարձություններից հետո, որ մենք ունեցանք, Հայաստանի գործող կառավարությունը կկարողանա պահպանել իր դիրքերը, խորհրդանական մեծամասնությունը կկարողանա պահպանել իր դիրքերը, քաղաքագիտական վերլուծություններ են արվում, թե ինչպես դա տեղի ունեցավ, իսկ դրա բացատրությունը գուցե այդքան էլ քաղաքագիտական չէ, ըստ էության իմ համոզմունքն այն է, որ դրա համար վճռական գործոն է դարձել այն էմոցիոնալ եւ հոգեվոր կապը, որ գոյություն ունի քաղաքացիների եւ կառավարության միջեւ եւ իսկապես սրա մեջ ոչ մի չափազանցություն չկա եւ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ այդ հաստատակամության համար եւ ելի ուզում եմ ասել, որ ուզում եմ հավատալ, որ այդ հաստատակամության պատճառը հենց այդ էմոցիոնալ կապն է եղել, որովհետեւ դուք եթե շատ բաներ չեք իմացել փաստացի, բայց առնվազն զգացել եք եւ այդ ձեր զգացողությանը վստահել եք եւ համոզված եղեք, որ չի խաբել ձեր զգացողությունը ձեզ։ Ես երեք շատ խոսեցի անցյալից, ուզում եմ այսօր խոսել ներկայից եւ ապագայից, ամենահրատապ խնդիրը, որ մենք այսօր ունենք, հայ-ադրբեջանական սահմանին տիրող վիճակն է եւ ուզում եմ հետեւյալ մի քանի արձանագրում անել, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ իմ գնահատմամբ մենք հիմա շատ արագ դեէսկալացիայի հնարավորություն ունենք, որովհետեւ ես նախորդ անվտանգության խորհրդի նիստում ելույթ ունեցա եւ նաեւ վերջին օրերին մեր մի շարք գործընկերներ հանդես են եկել հայտարարություններով եւ ես ուզում եմ մեր բոլոր միջազգային գործընկերներին շնորհակալություն հայտնել իրավիճակին այդպիսի ուշադրությամբ հետևելու համար, ուզում եմ շնորհակալություն հայտնել Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերներին, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող մյուս երկրներին, Ֆրանսիային, Միացյալ Նահանգներին, Եվրոխորհրդարանին, Հնդկաստանին, Կանադային, մյուս երկրներին, որոնք արձագանքել են, բայց ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների 3 տարածած հայտարարությանը, այդ տարածությունը ուզում եմ ասել, որ ողջունում եմ այդ հայտարարությունը եւ այնտեղ ներկայացված քայլերի տրամաբանությունը սկզբունքորեն ըստ էության ընդունելի է մեզ համար, ինչու՞մ է այդ քայլերի տրամաբանությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները հիշեցնեմ, որ համանախագահող երկրներ են Ռուսաստանը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները կոչ են արել, որ անհետաձգելի քայլեր ձեռնարկվեն սահմանային լարվածությունը նվազեցնելու համար եւ ըստ էության առաջարկվել է, որ կողմերը իրենց զորքերը հետ քաշեն եւ այս համատեքստում է արված հայտարարությունը անհետաձգելի քայլերի մասին մենք ուզում եմ ասել եւ շարունակությունը կարեւոր եւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության
աջակցությամբ իրականացնել սահմանային կետերի ճշգրտման աշխատանք, դեմարկացիա, դելիմիտացիա։ Ես ուզում եմ ասել, որ հավաստել, որ Հայաստանի կառավարությունը հաստատակամ է գնալ այդ ճանապարհով եւ մենք պատրաստ ենք ցանկացած պահի սկսել ինչպես նշել էի զորքերի հետ քաշման գործընթացը եւ սպասում ենք, որ ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահները համապատասխան պայմանավորվածություն ձեռք բերեն Ադրբեջանի հետ, որպեսզի մենք միաժամանակ սկսենք զորքերի հետ քաշումը, խոսքը մասնավորապես Սոտ Խոզնավար հատվածի մասին է, որտեղ արդեն մայիսի 12-ից մենք ունենք որոշակի լարվածություն եւ իհարկե մենք պատրաստ ենք ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո սկսել հենց այդ հատվածից սահմանային կետերի ճշգրտման աշխատանքները եւ իհարկե պատրաստ ենք համանախագահության շրջանակներում լիարժեք վերականգնել բանակցային գործընթացը, սա իհարկե տարանջատված է սահմանների դեմարկացիայի թեմայից, բանակցային գործընթացը Ղարաբաղի հարցը կարգավորելու նպատակով։ Ընդհանուր առմամբ Մինսկի խմբի համանախագահների հայտարարության մեջ անդրադարձ կար նաև գերիների խնդրին եւ ասում էր, որ կոչ էր արվում, որ գերիները վերադարձվեն, մենք այդ կետը նույնպես ողջունում ենք եւ ըստ էության ելի ասեմ, որ մենք պատրաստ ենք ցանկացած պահի սկսել զորքերի հետ քաշումը եւ մենք սպասում ենք դրա համար ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահների ազդանշանին, որ համաձայնությունը պայմանավորվածությունը ձեռք է բերված Ադրբեջանի իշխանությունների հետ եւ գործընթացը սկսենք եւ դեսկալացիան կարծում եմ այո կարելի է հենց այսօրվանից սկսել, համենայն դեպս մենք պատրաստ ենք եւ նաեւ ուզում եմ ասել, որ հաշվի առնելով դուք գիտեք, որ Պաշտպանության նախարարությունը մեր մի քանի անգամ հայտարարություններ էր տարածել, որ եթե ողջամիտ ժամկետներում դուրս բերումը տեղի չունենա, Պաշտպանության նախարարությունը մեր զինված ուժերը պատրաստ են նաեւ համապատասխան օպերացիա իրականացնել մեր տարածքի պաշտպանության առումով, ես կարող եմ ասել, որ քանի որ ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրները առաջարկել են սկզբում հրաժարվել ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքից այս խնդրի լուծման համատեքստում եւ քանի որ այդ մոտեցումը համահունչ է առաջարկվող ճանապարհային քարտեզը մեր պատկերացումներից, ես ուզում եմ ասել, որ ամբողջությամբ ընդունում ենք ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության առաջարկները, որոնք ձևակերպված են 3 տարածված հայտարարությամբ եւ ելի ուզում եմ ասել, որ մենք այդ տրամաբանությամբ էսկալացիան չբարձրացնելու եւ ընդհակառակը նվազեցնելու տրամաբանությամբ սպասում ենք այդ ազդակին եւ որ պահին այդ ազդակը կա, պայմանավորվածությունը արձանագրվի, մենք այդ միջոցառումները կձեռնարկենք։ Հիշեցնեմ, որ խոսքը հետևյալի մասին էր, որ երկու կողմերը ընդհանրապես զինված ուժերը ետ են քաշում սահմանային այդ հատվածից, խոսքը Սոտ Խոզնավար հատվածի մասին է եւ միջազգային հովանու ներքո այնտեղ տեղակայվում են միջազգային ներկայացուցիչներ, դրանք կարող են լինել ռուս խաղաղապահներ, դրանք կարող են լինել ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության դիտորդներ, դրանք կարող են լինել եւ ռուս խաղաղապահներ եւ ՀԱԿ Մինսկի խմբի համանախագահության դիտորդներ, դա արդեն խորհրդատվության եւ որոշելու հարց է, մեզ համար տարբերակները, բոլոր տարբերակները ընդունելի են, գլխավոր արձանագրումն այն է, որ մենք այո գնում ենք այդ ճանապարհով եւ գնում ենք դեսկալացիայի եւ հարցը այդ բանակցությունների միջոցով սահմանային կետերի ճշգրտման միջոցով լուծելու ուղղությամբ։ Այսքանը ընթացիկ իրավիճակի մասին եւ ինչ վերաբերվում է ապագային սիրելի ներկաներ, ես ուզում եմ ասել, որ իհարկե այս համատեքստում շատ կարևոր է արձանագրել, որ տարածաշրջանի խաղաղությունը եւ երկարատև խաղաղությունը եւ կայունությունը շատ կարևոր է մեր բոլորիս համար։ Եվ ըստ էության, եթե հիմա մենք
կարողանանք Մինսկի խմբի համանախագահների 3 առաջ քաշած առաջարկներով առաջ գնալ, սա ըստ էության կնշանակի, որ մենք երկարաժամկետ բանաձև ենք գործարկում սահմանային հարցերի ճշգրտման ուղղությամբ եւ մենք սկսում ենք այդ գործընթացը Ղարաբաղի ես ուզում եմ շատ կարեւոր է ընդգծել եւ այդ ընդգծումը նաեւ կա մեր միջազգային գործընկերների հետ Ղարաբաղի հարցի կարգավորումը բովանդակային առումով չի առնչվում սահմանների ճշգրտման հետ եւ մենք մյուս կողմից ինչպես արդեն ասացի պատրաստ ենք լիարժեք ներգրավել բանակցային գործընթացում Ղարաբաղի հարցը կարգավորելու համար եւ ահա այս երկու գործողությունները երբ որ համանախագահության շրջանակներում բանակցությունները լիարժեք վերականգնվում են եւ սահմանների ճշգրտման հետ կապված Մինսկի խմբի համանախագահության առաջարկող բանաձևը գործարկվում է, դա ստեյության դառնում է շատ կարևոր մի քայլ մեր ապագայի վերաբերյալ մեր պատկերացումների իրականացման համար։ Այդ պատկերացումների մեջ անկյունակարային եւ կարևոր նշանակություն ունի, որպես նպատակ մենք ձևակերպում ենք Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորություն, որովհետեւ մեզ պետք է իսկապես դարաշրջան, որտեղ հայ ժողովուրդը Հայաստանում, Արցախում կարողանա հնարավորություն ունենա խաղաղ զարգացման իր գործերով զբաղվել։ Որտեղից ենք մենք, այսինքն այս անվտանգային թեման ըստ էության պատկերացրինք եւ հասկացանք, ուզում եմ ընդգծել, որ անվտանգային համակարգի վերաբերյալ մեր պատկերացումները մենք արդեն հայտարարել ենք, մենք մեր անվտանգության ոլորտում մեր թիվ 1 գործընկերը Ռուսաստանի Դաշնությունն է եւ Ռուսաստանի Դաշնության հետ ունենք միացյալ զորախմբի վերաբերյալ եւ միացյալ հակաօդային պաշտպանության համակարգի վերաբերյալ պայմանագիր եւ այդ պայմանագրերով անհրաժեշտ ընթացակարգերը պիտի անցնենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը մեր հիմնական անվտանգային համակարգն է որին մենք մասնակցում ենք եւ դա այդպես էլ պիտի շարունակի լինել շատ կարևոր է որ մեր սահմանային այս իրավիճակի հետ կապված մենք ողջունում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ակտիվացումը դա շատ կարևոր եւ լուրջ բաղադրիչ է ավելացնում մեր անվտանգային համակարգի մեջ եւ ահա այս բոլոր ուղղություններով մենք պիտի շարունակենք աշխատել մենք պիտի համագործակցենք նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության մեր գործընկերների հետ պետք է համագործակցենք տարածաշրջանային անվտանգության ապահովման հարցերում նաև Վրաստանի հետ եւ որպեսզի կարողանանք ապահովել երկարաժամկետ կայուն խաղաղություն տարածաշրջանի համար եւ ըստ էության խաղաղ զարգացման դարաշրջան երբ որ ասում ենք հայ ժողովրդի համար ըստ էության նկատի ունենք նաև որ ընդհանրապես տարածաշրջանի համար որովհետեւ այս համատեքստում տարածաշրջանը հնարավոր չէ առանձնացնել հիմա ինչպես ենք մենք պատկերացնում ընդհանրապես խաղաղ զարգացման այդ դարաշրջանը մեզ համար առաջնային խնդիրը որով մենք արդեն զբաղվել ենք եւ վերջին 3 տարիներին ահռելի աշխատանք է արվել առաջին հերթին վերաբերվում է կրթությանը ընդ որում ես ուզում եմ արձանագրել հետեւյալը որ կրթություն ասելով մենք նկատի ունենք հետեւյալը որ երեխան մանկահասակ տարիքից ըստ էության իր կրթական process-ը սկսվում է եւ մարդու կրթական process-ը չի ավարտվում ողջ կյանքի ընթացքում երեք կարծեմ Քանաքեր Զեյթուն համայնքի շտաբում տեղի ունեցած հանդիպման ժամանակ էր երբ որ օրինակ մեդիա գրագիտության թեման արծարծվում էր տեսեք մենք խոսում ենք հասուն կրթություն ունեցող մարդկանց մեդիա գրագիտության կարևորության մասին դա էլ է կրթական կոմպոնենտ որովհետև կրթությունը միայն այն չի որ դասագրքը կարդում ես հետո գնում գնահատական ես ստանում եւ այդպես շարունակ բայց կոնկրետ մենք ինչ խնդիր ենք դրել մենք 2018 թվականի նախընտրական ծրագրում ունեինք կետ որ մինչև 2023 թվականը մանկապարտեզի տարիքի բոլոր երեխաներին պետք է ապահովենք հասանելիություն մանկապարտեզներին եւ մենք այդ ծրագիրը ըստ էության արդեն շատ մեծ ծավալներով սկսել ենք եթե դուք հետևում եք կառավարության նիստի աշխատանքներին
մենք արդեն իսկ սկսել ենք շատ մեծ ծավալներով այդ ծրագիրը իրականացնել, բայց հիմա քանի որ արտահերթ ընտրությունների շրջան է եւ ցիկլը երկարում է, մենք ասում ենք, որ առաջիկա 5 տարիների ընթացքում պետք է ապահովենք բոլոր երեխաների համար մանկապարտեզային տարիքի մեր բոլոր երեխաների համար պետք է ապահովենք մանկապարտեզին հասանելիություն հանրապետության բոլոր մարզերում եւ բնակավայրերում։ Եվ շատ կարևոր է արձանագրել, որ մենք ասում ենք, որ մանկապարտեզը եւ նախակրթարանը մի տեղ չի, որտեղ ծնողները ուղղակի տանում են X ժամից Y ժամը երեխային թողում գնում։ Երեխան պետք է այնտեղ ստանա կրթություն։ Բայց շատ կարևոր է, որ պետությունը իմանա, թե երեխային ինչ կրթություն է տրվում։ Այս է պատճառը, որ մենք բոլորովին վերջերս ընդունեցինք նախակրթության չափորոշիչը։ Նախակրթության չափորոշիչը հետևյալն է, ժողովուրդ ջան, երբ որ պետությունը դնում է ստանդարտ, թե երեխան, այս խմբի երեխան, այս տարիքային խմբի երեխային ինչ գիտելիքներ եւ հմտություններ պետք է հաղորդել, ինչպես պետք է դա անել եւ արդյունքները ինչպիսին պետք է լինեն։ Հաջորդ խնդիրը, որը մենք լուծում ենք, հետևյալն է, որ մանկապարտեզների նախակրթարանների ուսուցիչ դաստիարակները պետք է ունենան որակավորում։ Երկար ժամանակ մենք այսօր մանկապարտեզներում եւ նախակրթարաններում ունենք բազմաթիվ բարձր որակի մասնագետներ, բազմաթիվ, բայց մենք հիմա չունենք մի իրավիճակ, որ բացառել ենք ոչ պատշաճ որակի մասնագետների մուտքը նախակրթարան։ Գիտեք, ժողովուրդ, մենք այս վերաբերմունքը մի քիչ պիտի փոխենք։ Մենք շատ դեպքերում դե մանկապարտեզա լավ ընդունենք մեր երեխուն, մեր բարեկամին, ընդունենք աշխատանքի, դե գնա գա գոնե տնից դուրս գա եւ այլն։ Սա գիտեք ինչ, այս վերաբերմունքից պետքա դուրս գա։ Որտեւ եթե պրոֆեսիոնալ հմտություններ չունեցող դաստիարակն է շփվում երեխայի հետ, դա այդ երեխայի հասուն տարիքում ունենում է իր արտահայտությունը, պարտադիր, ու այդ արտահայտությունը նեգատիվ է։ Եվ մենք պետք է շատ խիստ լինենք, հասկանում եք, երբ որ մենք տեսնենք, որ ասենք օրինակ երեխայի նկատմամբ որևէ մեկը բռնություն է գործադրում, կամ երեխային վատ խորհուրդ է տալիս, մենք դա չենք հանդուրժի, չէ՞։ Բայց մյուս կողմից մենք պետք է ապահովենք, որպեսզի մեր նախակրթարաններում, մանկապարտեզներում լինեն պատշաճ որակյալ դաստիարակ ուսուցիչներ։ Եվ հիմա մենք սրա համար ինչ մեխանիզմ ենք գործարկում։ Մենք սրա համար գործարկում ենք պարտադիր ատեստավորման մեխանիզմը։ Մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, որ բոլոր այն ուսուցիչ դաստիարակները, որոնք այսօր աշխատում են նախակրթարաններում, պետք է ատեստավորվեն։ Ընդ որում, ով ատեստավորվեց, իրենց աշխատավարձերը պիտի բարձրանան։ Այսինքն մարդ եկավ իր որակավորումը հաստատեց, մենք դպրոցներում արդեն սկսել ենք, այս անցնում ենք արդեն մանկապարտեզ, դպրոցներում ինչ ենք անում։ Հիմա սկսել է որակավորումը, նրանք ովքեր որակավորումը անցան, այս փուլում 5 առարկաների ուսուցիչներ։ Նոյեմբերից 30-ից 50% աշխատավարձերը բարձրանալու են։ Արդեն այդ ծրագիրը գործում է։ Նույնն էլ մենք պետք է անենք նախակրթարաններում։ Եկավ անցավ որակավորումը, 30-ից 50% աշխատավարձը պետք է բարձրանա։ Հիմա հարց, բան նրանք ովքեր չանցան որակավորումը։ Նրանք ովքեր որակավորում չեն անցնում, մենք եւս 2 անգամ նրանց հնարավորություն տալիս ենք։ Այսինքն եւս 2 անգամ նրանց հնարավորություն ենք տալու որակավորվել եւ բարձրացնել աշխատավարձը իրենց։ Այսինքն մարդը կարող է մինչեւ այդ պահանջները չեն եղել եւ այլն եւ այլն։ 2 անգամ, երկրորդ անգամ չստացվեց, երրորդ հնարավորությունն ենք տալիս։ Երբ որ երրորդ անգամ էլ չստացվեց, մենք օգնում ենք, որ մարդը գտնի այլ աշխատանք։ Բայց մենք ասում ենք կներեք, այս պարագայում մենք մեր երեխաների ապագան չենք կարող ձեզ վստահել։ Եվ այս տրամաբանությամբ մենք աշխատում ենք եւ ինչ հարց ենք լուծում։ Նախ դաստիարակ ուսուցիչի աշխատանքը լինում է ոչ թե մի աշխատանք, որտեղ ուղղակի մեր բարեկամներին ընդունում ենք, որ յոլա գնանք, այլ դա լինում է պատշաճ վճարվող աշխատանք, որը հեղինակություն ունի այդ աշխատանքը։ Այսինքն այս որակավորումներով, ընդ որում այս առաջի ցիկլը ավարտելով, ենթադրենք հանրապետության բոլոր դաստիարակ ուսուցիչները որակավորվեցին։ Աշխատավարձերը բարձրացան։ Մենք դրանից հետո
նոր գրադացիաներ ենք ավելացնել։ Այս դեպքում մենք դնում ենք մինիմում նշաձողը, հետո սահմանելու ենք ավելի բարձր նշաձողեր, որպեսզի համոզվենք, որ մի նշաձողից ցածր մակարդակ ունեցող դաստիարակ չկա, իսկ նրանք, ովքեր ձգտում են իրենց որակավորումը բարձրացնել, սա պիտի նշանակի, որ նաև իրանք իրանք աշխատավարձն են բարձրացնում։ Եվ արդյունքում ուսուցիչ դաստիարակի աշխատանքը կդառնա լուրջ վճարվող, լուրջ աշխատանք։ Մենք կհասկանանք, որ այս մարդիկ, այսինքն իրանք էլ կհասկանան, պետական սերտիֆիկատ կունենան, որ այս մարդիկ մեր ապագայի ճարտարապետներն են։ Իրանք, որ ամեն օր մտնում են նախակրթարան կամ մանկապարտեզ, իրանք դառնում են մեր ապագայի ճարտարապետները։ Այս բովանդակային մասն է, որը շատ կարևոր է։ Զուգահեռ ինչ ենք անում։ Մենք սկսում ենք մանկապարտեզների, նախակրթարանների զանգվածային կառուցման գործընթաց ամբողջ հանրապետությունում։ Բայց խնդրեմը մենակ մանկապարտեզի շենքը կառուցելը չի, որովհետև խնդրեմներից մեկը բովանդակությունն է, թե շենքի ներսում ինչա տեղ ունենում, երկրորդը շենքի ֆիզիկական ստեղծումը։ Շենքի ֆիզիկական ստեղծումը կառավարությունը վերցնում է իր վրա։ Այսինքն մենք միջոցներ ենք դնելու, որպեսզի կառավարության միջոցներում, համայնքներում, Երևանում եւ մարզերում ստեղծենք այդ մանկապարտեզները։ Եվ մենք զանգվածային ծրագիր ենք սկսելու։ Զանգվածային ծրագիրը սկսելու ենք հետևյալ տրամաբանությամբ։ Հիմա նշաձող ենք դրել այն համայնքները, որտեղ 100 երեխա կա։ Այսինքն մանկապարտեզները կարող են 100 երեխայով ապահովել։ Սկսում ենք 100 եւ ավելի երեխաներ ունեցող համայնքներից, բայց կա նաեւ ուրիշ խնդրեմ։ Բա շենքը կառուցվեց։ Բա հետագայում այդ դաստիարակների աշխատավարձերը, որոնք առավել եւս բարձրանում են, բա ո՞նց է վճարվելու։ Բա այդ մանկապարտեզի կոմունալ ծախսերը եւ այլ ընթացիկ ծախսեր ո՞նց են վճարվելու։ Մեր այսօրվա տրամաբանությունն է, որ այդ գործը իրանց վրա պետքա վերցնեն համայնքները։ Այսինքն Երևանի պարագայում Երևանը, Գյումրիի պարագայում Գյումրին, ասենք ենթադրենք Դավիթ բեկը Կապանինի, չէ, Կապանից։ Հա, օրենսդրորեն են իրանց ֆունկցիան։ Բայց մենք ունենք խնդրեմ, որ մեր համայնքների բյուջեների, այսինքն ոչ թե ունենք խնդրեմ, քանի որ մենք ուզում ենք, որ իրանք այդ գործը անեն, մենք խնդիր ունենք հնարավորություն ստեղծել, որպեսզի համայնքների բյուջեների հնարավորությունները մեծանան, այսինքն հենց անենք, որ եթե համայնքի բյուջեն 100 դրամ է, դառնա 300 դրամ, որ այս նոր ծախսերը, որը ռազմավարական ներդրում է մեր ապագայի մեջ, դա ռազմավարական ներդրում է մեր ապագայի մեջ, կարողանա հոգալ։ Դրա համար մենք ինչ արեցինք, դրա համար մենք գույքահարկի ամբողջ համակարգը փոխեցինք։ Ես ուզում եմ բոլորիս ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, որ գույքահարկը վճարվում է համայնքի բյուջե։ Այսինքն օրինակ Դդմաշեն համայնքի գույքահարկը ձևավորված գնում է Դդմաշեն համայնքի բյուջե։ Խոշորած կացա Դդմաշենը թե առանձին։ Հիմա մենք գույքահարկերի համակարգը փոխեցինք այնպես, որ համայնքների բյուջեները մեծանալու հնարավորություն ունեն։ Եվ մենք փոխեցինք եւ մենք հիմա կապը դնում ենք նաեւ այս կրթական ռեֆորմի հետ, որպեսզի քաղաքացին գույքահարկ վճարելիս գույքահարկը հիշեց անշարժ գույքի հարկի մասին է, տան հարկ եւ այդ հարկերի մասին է, հարկ վճարելիս ինքը չմտածի ասի արայելի է սրանք մեզ թալանում են, այլ ինքը հասկանա, որ ինքը այդ ներդրումը անում է, որ իր երեխան, իր թոռը գնա պատշաճ կրթություն ունենա ստանա մանկապարտեզում, բայց պատշաճ կրթություն մանկապարտեզում ի՞նչ է նշանակում, սիրելի հայրենակիցներ։ Իհարկե մենակ մանկապարտեզում չէ, սա կշարունակեմ ցանկը։ Կրթության, նորմալ կրթություն տալ մարդուն ի՞նչ է նշանակում։ Նշանակում է մարդուն ապահովագրել առաջին հերթին աղքատությունից ապահովագրել, որովհետև մարդը պատշաճ կրթություն ստանալ ինքը նշանակում է, չեմ ասում, որ ինքը ճոխության մեջ ապրելու, բայց իրեն մենք առնվազն օգնում ենք, որ ինքը խուսափի աղքատությունից։ Եվ հետևաբար, այո, այդ գույքահարկը քաղաքացին պետքա վճարի, եւ ես երեք ասեցի, ապագայի հետ կապված մեր կարևորագույն մոտեցումը այն է, որ քաղաքացին հարկ վճարելիս չպետքա մտածի, թե ինքը այդ հարկը տալիս է ուրիշին, որովհետեւ եթե մենք ունենք
չկոռումպացված իշխանություն եւ մենք կոռուպցիայի դեմ պայքար ունենք եւ մենք ունենք հստակ խնդիր պետական միջոցների ծախսման արդյունավետությունը բարձրացնելու, այդ հարկը քաղաքացին երբեք ոչ մի պարագայում ուրիշին չի տալիս։ Այդ հարկը քաղաքացին տալիս է ինքը իրեն, ուղղակի իր գրպանից, մի գրպանից դնում է այն ընդհանուր գրպանի մեջ, որի ծախսման արդյունքում իր համար կառուցվում է ճանապարհ, իր երեխայի համար կառուցվում է մանկապարտեզ, իր երեխայի համար կառուցվում է դպրոց, իր համար, իր ընտանիքի անդամների համար կառուցվում է հիվանդանոց, ապահովում է անվտանգություն եւ այդպես շարունակ։ Հիմա հետեւաբար այս գույքահարկի համակարգի ամենակարևոր լեգիտիմությունը այն է, որ մենք այս մանկապարտեզների զանգվածային բացման այս գործընթացը պետք է ֆինանսապես ապահովենք։ Հաջորդ խնդիրը վերաբերում է դպրոցին։ Էլի դպրոցում մենք երկար տարիներ սիրելի հայրենագիտներ ունեցել ենք խնդրեմ։ Ամենամեծ խնդրեմ եղել է դպրոցի քաղաքականացվածությունը, որ երեխեքից ընտրություն, ցուցակ եւ այլն, որը անթույլատրելի է եւ օրենքով եւ բարոյապես։ Բայց մենք չենք նկատում դրա հարակից էֆեկտը։ Այդ էներգիան, որ ծախսվում է այդտեղ, երեխային կտրում է կրթությունից։ Եվ մենք դպրոցում անում ենք նույն գործընթացը։ Առաջի խնդիրը պետությունը պետք է հստակ պատկերացում ունենա, թե դպրոցում երեխային ինչ են դասավանդում։ Դրա համար մենք երկար բանավեճերի միջոցով ընդունեցինք կրթության չափորոշիչը։ Դա նրա մասին է, որ պետությունը դնում է ստանդարտ։ Ընդ որում այդ ստանդարտի մեջ դպրոցները ընտրության հնարավորություն ունեն, բայց իրանց ընտրության հնարավորությունները անսահմանափակ չեն։ Պետությունը ասում է, այս սահմանների մեջ դպրոց դու ընտրի երեխա եւ ծնողի հետ համագործակցությամբ ընտրի, թե ինչ ես ուզում դասավանդես, բայց այդ դասավանդումը պետք է լինի այս որակի։ Այս կրթական չափորոշիչը։ Հաջորդ խնդիրը էլի բովանդակային է։ Մենք օրինակ խնդիր ունենք, որ ուսուցիչների աշխատավարձերը բավարար չափով բարձր չեն։ Բայց մյուս կողմից մենք ահռելի գումարներ ենք ծախսում կրթության ոլորտի վրա։ Եվ մյուս կողմից, այո, մենք 2019 թվականին համատարած բոլոր ուսուցիչների աշխատավարձերը բարձրացրեցինք։ Եվ մենք շատ դժգոհություններ ունեինք, երբ որ բարձրորակ ուսուցիչները ասում էին, լսեք, ես իմ պրոֆեսիոնալ բարձր մակարդակով իմ աշխատավարձը նույնքան է բարձրանում, ինչքան են սկսնակինը, որը հենց նոր է սկսել այդ աշխատանքով զբաղվել։ Դրա համար մենք ինչ արեցինք։ Մենք որոշեցինք, որ էլի կապենք աշխատավարձի չափը որակավորման հետ։ Որակավորման հետ կապելու մեթոդը էլի նույնն է, ինչ որ նախակրթարանների դեպքում եւ արդեն գործարկվել է։ Ուսուցիչը այս պահին 5 առարկաներ են, ես հիմա կարող եմ 1-2-ի մեջ սխալվեմ, բայց հիմնականում հայոց լեզու, մաթեմատիկա, ֆիզիկա, հայ գրականություն եւ օտար լեզու, եթե չեմ սխալվում։ Այս փուլում հարաբերության բոլոր ուսուցիչներին, այս ուղղությունների մենք հրավիրում ենք, ասում ենք, ով հայտ է ներկայացնում, որ նոյեմբեր ամսից իր աշխատավարձը 30-ից 50%-ով բարձրանա, ով ուզում է, որ կամավոր բարձրանա, մենք հրավիրում ենք իրանց ատեստավորումը։ Ով ատեստավորումը եկավ հանձնեց եւ իր որակավորումը սահմանեց, վերահաստատեց, նոյեմբերից աշխատավարձերը 30-ից 50% բարձրանում։ Սա արդեն գոյություն ունեցող process է։ Հաջորդ փուլում էլի նախակրթության ոլորտում գոյություն կունենա կամավոր եւ պարտադիր։ Եվ իհարկե բնականաբար կամավոր պրոֆեսիոնալները կշտապեն, որ արագ օր առաջ իրենց աշխատավարձը բարձրանա։ Եվ այստեղ էլ, երբ որ մենք էլի բոլորին կտանք 2-3 հնարավորություն։ 2-3 հնարավորության, որ ինչի համար, որպեսզի մենք երաշխիք ունենանք, որ մի նշաձող կա, որից ցածր որակավորում ունեցող ոչ մի ուսուցիչ մեր դպրոցներ չի մտնի։ Եվ այս տրամաբանության մեջ մենք կաշխատենք եւ արդյունքում ինչ կստանանք, կստանանք, որ դպրոցներում կլինեն միայն որակյալ ուսուցիչներ եւ մենք մեխանիզմ կստեղծենք, որպեսզի ուսուցիչների աշխատավարձը շարունակաբար բարձրանա։ Եվ որակական շատ լուրջ խնդիր կլուծենք։ Հաջորդ հարցը, որը մենք պիտի լուծենք, դպրոցների շինարարության ծրագիրն է, որը մենք էլի իրականացնում ենք, այդ թվում
գյուղական համայնքների շատ մեծ ուշադրություն ենք դարձնում։ Եվ եթե էլի հետևել եք կառավարության նիստի աշխատանքներին, վերջին նիստերում 5, 10, 15 համայնքներում մենք դպրոցների կառուցման ծրագրեր ենք իրականացնում եւ այս ընթացքում էլ եթե հիշողությունս չի դավաճանում 100-ից ավել դպրոցներ եւ 200-ի մոտ դպրոց եւ մանկապարտեզ արդեն նորոգել, հիմնանորոգել կամ կառուցել են։ Եվ այսինքն մենք այստեղ լուծում ենք կրթության ոլորտում ֆիզիկական ենթակառուցվածքի եւ բովանդակային ենթակառուցվածքի հարց, ինչա սա նշանակում։ Սա է այն փոփոխությունը, որ մեր երկրում բերելու է որակական փոփոխությունների, որովհետեւ պատշաճ կրթություն ստացող երեխաները հետագայում նաեւ մենք գիտենք, որ ընդունել ենք նաեւ բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենք, որտեղ էական փոփոխություններ են իրականացնում նաև բուհական համակարգում եւ այդտեղ էլ խնդիրը դրվում է բովանդակության վրա, որ պետքա բովանդակությունը լինի կարևորը բուհերում, որպեսզի երբ որ այս 3 համակարգերով մարդը անցնի, մենք իրեն տանք, այստեղ իհարկե շատ կարևոր է նաև մասնագիտական կրթությունը, մենք իրեն հնարավորություն տանք, մենք կրթությունը ինչ է, կրթությունը մարդուն պատրաստում ենք հետագա կյանքի։ Եվ այդ կրթության նպատակը նաև այն է, որ մարդը ոչ կարողանա ոչ միայն ինքը իր բարեկեցությունը ապահովել, այլև իր ներդրումը ունենալ, իր ավելի որակյալ ներդրումը ունենալ երկրի զարգացման գործում։ Եվ էսա ապագայի վերաբերյալ մեր կարևոր եւ առանձնահատուկ պատկերացումներից մեկը, իհարկե գիտության բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքը նույնպես շատ կարևոր է այս երկու օղակը։ Ես ասեմ, որ նախ մենք հիմա արդեն իսկ մեխանիզմը գործարկել ենք, որ մինչև 2025 թվականը շատ էական եւ լուրջ փոփոխություն տեղի կունենա գիտաշխատողների աշխատավարձի մեջ եւ ընդհանրապես գիտության ֆինանսավորման ոլորտում եւ սա արդեն սկսված ծրագիր է եւ ընդհանրապես գիտության ֆինանսավորման ոլորտում բարձրագույն ուսումնական հաստատությունների պարագայում նույնպես փոփոխություններ կլինեն, բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետեւյալ խնդրի մասին։ Տեսեք, այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա ուշադրություն դարձրեք ոչ մի բու, ոչ թե կան քիչ են, այլ չկա ոչ մի բու, որի շենքային պայմանները ապահովեն այսօրվա ժամանակակից միջազգային ստանդարտներին։ Մենք խնդիր ենք դրել, որ մենք պետքա Մենք խնդիր ենք դրել, որ պետք է բուհերի ռեյտինգներում մինչև 2050 թվականը առնվազն 2 բուհ ունենանք, հայաստանյան բուհ ունենանք ռեյտինգային համակարգում միջազգային։ Այդ ռեյտինգային համակարգերի մեջ շենքային պայմանները ամենակարևոր հատվածն են եւ այստեղից գալիս է գաղափարը, քանի որ մեր շատ դեպքերում շենքերի ընդլայնման եւ լավարկման հնարավորություններ չկան բուհական համակարգերի, որտեղ բոլորը գտնվում են կամ մեծ մասը Երևան քաղաքի կենտրոնում, իսկ Երևան քաղաքի կենտրոնը արդեն գեր ծանրաբեռնված է շինություններով եւ այլն։ Այդտեղ գաղափար կա Երևանից դուրս ստեղծել ակադեմիական քաղաք, որտեղ կսկսվեն կամած բուհեր ձևավորվել, շենքեր բուհական, որոնք կհամապատասխանեն ժամանակակից բոլոր չափանիշներին։ Ես ձեզ մենակ մի օրինակ բերեմ, որ օրինակ մեր բուհական համակարգում այսօր մարզական ենթակառուցվածք ունեցող ոչ մի բուհ չկա, պատշաճ մարզական ենթակառուցվածք ունեցող։ Եվ նաև այլ չափանիշներին, զուտ ակադեմիական չափանիշներին համապատասխանող ոչ մի բուհ գոյություն չունի։ Եվ հետեւաբար սա մի քիչ ավելի երկարաժամկետ ծրագիր է։ Սա այն մյուս դեպքերը, ինչ որ ասեցի, ես վստահ եմ, որ առաջիկա արդեն իսկ սկսվել է եւ գիտության ֆինանսավորման ոլորտում, եւ հանրակրթության բարեփոխումներ, եւ նախակրթության բարեփոխումներ։ Ես վստահ եմ, որ մենք առաջիկա 5 տարում այս բոլոր ուղղություններով արդեն առնվազն շատ լուրջ արձանագրումներ կունենանք։ Ակադեմիական քաղաքի մասը ինքը ավելի երկարաժամկետ գործընթաց է, որովհետև ինքը ունի բազմաթիվ պարամետրեր եւ մենք հույս ունենք, որ այս ծրագիրը կիրականացնենք նաեւ մեր միջազգային գործընկերների ներգրավմամբ։ Հիմա օրինակ Հայաստանում կա խնդիր, ֆրանսիական համալսարանը ուզում է կառուցի իր շենքը։ Հայաստանում կա
Մոսկվայի պետական համալսարանի մասնաճյուղ, որը գտնվում է Երևանի կենտրոնում, բայց ոչ այնքան կրթական միջավայրում։ Հայաստանում կա ամերիկյան համալսարան, որը նախկին ոչ կրթական շենքում տեղավորված է, բայց իր պայմանները միևնույնն է չեն համապատասխանում, որովհետև այնտեղ եթե իրանք ուզենան զարգանան, եկա տարածք չկա ուղղակի, շատ մեծ բարդությունների կհանդիպեն։ Հիմա ամենակարևոր խնդիրը, որ մենք կարող ենք լուծել, հետևյալն է, որ մենք գտնենք ճիշտ տեղ, ճիշտ հողատարածք եւ օրինակ առաջարկենք մեր գործընկերներին եւ օրինակ Երևանյան բուհերից մեկն է, որը կորոշենք, որը բուհի համար ընդունելի կլինի, ասենք այս 4 սուբյեկտները տեղափոխվեն եւ այնտեղ սկսեն շինարարություն բուհերի բոլոր պայմաններով։ Իհարկե որոշակի ստանդարտներ կան, օդանավակայանից հեռավորություն։ Մենք ճանապարհ նույնպես պետք է կառուցենք, այդ պետական ենթակառուցվածքները կառուցենք եւ կարող ենք հենց այս հիմքի վրա ունենալ այսպիսի ակադեմիական քաղաք, հետագայում որ բուհը կուզենա տեղափոխվի այդտեղ, իսկ մեր խնդիրն է այնպես կազմակերպել process-ը, որ այնտեղ տեղափոխվելը լինի ցանկալի։ Այսինքն հեղինակությունը այդտեղը, որ բուհը այդտեղը արդեն իր հեղինակությունը եւ գրավչությունը ավելի բարձրացնի եւ այդ հարցը մենք այսպես լուծենք։ Ես ըստ էության համառոտ ներկայացրի կրթական ոլորտում մեր բարեփոխումների պատկերացումները եւ ուշադրություն դարձրեք, որ նախակրթարանից ընդ որում մենք կարծում ենք, որ կրթությունը պետք է մենք պայմաններ ապահովենք, որպեսզի մսուրային տարիքից երեխան, գիտեք ինչ, երբ որ երեխան սկսում է խոսել, ինքը սովորում է բառեր, դա կրթական process է, այսինքն այդ կրթական process-ը բնական կրթական process-ը կազմակերպել է այնպես, որ ինքը լինի մաքսիմալ արդյունավետ։ Մենք այս նախակրթարանից մինչև բարձրագույն ուսումնական հաստատություն այս ծրագիրը ունենք եւ այդ ծրագիրը ըստ էության մի մեծ մասով արդեն իսկ իրականացման փուլում է։ Ես ուզում եմ մի տվյալ այս բանին ուղղակի հրապարակեմ, որպեսզի նաեւ մենք իրավիճակը տեսնենք։ Ուրեմն 2019 թվականին հետազոտությունը արվել, որի արդյունքներով պարզվել է, որ 2018 թվականի դրությամբ մինչև 10 տարեկան դպրոցական տարիքի երեխաների 35%-ը չի տիրապետում ընթերցանության կանոնին։ Հասկանում եք, 2018 թվականի դրությամբ 2018 թվականի դրությամբ հետազոտությունը արվել է ամփոփվել է, այո 2018-19 թվականի դրությամբ մինչև 10 տարեկան երեխաների 35%-ը չի տիրապետում ընթերցանության, այսինքն կարդալ չգիտի։ 100 երեխայից 35-ը կարդալ չգիտի։ Սա այն պայմաններում, երբ որ կրթությունը ըստ հռչակվածի Հայաստանի Հանրապետությունում պարտադիր է եւ անվճար։ Մենք պատկերացնում ենք, այս 35% երեխաների ապագան շատ մեծ վտանգի տակ է, շատ մեծ։ Ընդ որում, այս երեխաների ապագան վտանգված լինելով, բոլորիս ապագան է վտանգվում։ Որովհետև մեծ հավանականություն կա, որ այս երեխաների մի մասը ցավալի է, բայց գրագիտության պատշաճ մակարդակ չունենալով կգնա հանցավոր ճանապարհով եւ ոչ մեկ չգիտի, թե այս երեխաներից որևէ մեկը այդ հանգամանքի բերումով ում տուն կմտնի, ում նկատմամբ հանցագործություն կանի, որ ընտանիքը տուժող կդառնա այդ հանցագործության հետևանքով։ Այդ հանցագործության հետևանքով զոհեր կլինեն, թե չեն լինի։ Եվ հետո այն ժամանակ մենք չենք հասկանա, որ այն ինչ որ տեղի է ունենում հիմա, հետևանքն է նրա, որ մենք անկախության 28-րդ տարում մեր 10 տարեկան երեխաների 35%-ը կարդալ չգիտի։ Իսկ եթե 10 տարեկան երեխան կարդալ չգիտի, դժվար է հավատալ, որ հետագա տարիներին մենք նրա կրթությունը կկարողանանք այնպես կազմակերպել, որ ինքը վերադարձնի իր կորցրածը։
Եվ այս է պատճառը, որ մենք հիմա այս հանդիպմանը Նոր Մարաշամայնքում ինչու եմ ես եկել հիմա հիմնականում խոսեցի կրթության մասին։ Վերջում ես բացատրեցի դա, որովհետև այսօր ինչպես ենք մենք մեր երեխաների կրթությունը կազմակերպում, կախված է մեր բոլորիս նաև անվտանգությունը եւ բարեկեցությունը։ Կախված է, թե մենք ինչ միջավայրում ենք ապրելու։ Եվ մենք այո այսօր վճռական ենք այս ծրագիրը իրականացնելու համար եւ մենք հույս ունենք, որ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ մանդատը կտան մեզ այս ծրագիրը իրականացնելու։ Ես այստեղ խոսեցի միայն կրթությունից, իհարկե իմ խոսքը ուղիղ եթերում հեռարձակվում է եւ բնականաբար այս ասելիքը վերաբերվում է նաեւ այլ լսարաններին։ Ես հիմա իմ հաջորդ կանգառում մեկ այլ թեմայից կխոսամ, որի հասցեատերը իհարկե նաեւ դուք եք։ Շնորհակալ եմ շատ, լավ եղեք, մինչև հանդիպում։